մեր ամերիկյան ընկերությունը Բրիտանիայում կատարվում, ինչու է նրանից պետք է հետաքրքրել, ինչու է կանգ առել դրությունը, հա, ամերիկյան մասնագիտության վրա, հայաստանում ընկերություն արտադրող ներկայացրել։ Այժմ հարցը վերաբերում է թուշնաշնի վճարներին, որոնք բանակին տալիս են գործարանները բանակի համար վճարում են, հնարավոր է բանակից ասելի ու զինծառայության ժամկետի վճարումից հետո նրան այդ փոքր և միջին բիզնեսի համար լուծել։ Եվ երրորդ հարցը մամուլի տեղեկություն հրապարակվեց, որ նախարարները 7 միլիոն դրամ պարգևաճար են ստացել, պարգևաճար ստացել եք ու Պարգևաճար ստացել եմ, գրավոր հարցումներ կան, այդ գրավոր հարցումներին կպատասխանենք և կպարզաբանենք, ձեր նշած թվերը չեմ ստացել։ Ինչ վերաբերում է համազգեստին, մենք շուրջ 1 տարի բաց մրցույթ ենք ունեցել հայկական ընկերությունների, այդ թվում նաև հնարավորություն ենք տվել, որ դիզայներական ընկերությունները ու այդ պրոցեսը դրա համար հետանգ է։ Մենք այդ փորձը արել ենք, մենք աշխատել ենք, մենք ունեցել ենք մի ընկերության հայտ, որը միայն հատուկ նշանակության ուժերի համար ինչ-որ առաջարկ էր տալիս, բայց քանի որ մենք կոմպլեքս լուծում էինք ուզում, մենք չկարողացանք հայկական այդ ընկերությանը ներգրավել պրոցեսի մեջ, կիսատ կլիներ։ Եվ գնացինք այս լուծմանը, սա է պատճառը, հարգելիներս, այնպես չի, որ եթե Հայաստանում լիներ ներուժ, մենք հայկական ներուժից պիտի հրաժարվեինք ամենևին։ Ես շատ ուրախ կլինեի, բայց ցավոք այդ ներուժը դեռ չունենք։ Հուսամ կզարգանա։